Նայենք, թե 18 թվականից ինչ կատարվեց Հայաստանում։ Հազարավոր զինվորների մահ գիտակցված չէ, կանխատեսված, նախապատրաստված մահ, այսինքն մատաղարեցինք հազարավոր, ես չեմ ասում 6, 7, 8 կարող է 10, չեմ կարող ասել, ստույգ թիվը ոչ ոք չգիտի։ Զրկվեցինք մեր հողերից, Արցախից, դա դեռ քիչ էր, հայկական տարածքներից էլ վերցրեցին, դա էլ պետք է նշվի։ Թմրամոլությունը աննախադեպ չափերի է հասել եւ հասել է անգամ անչափահասներին, դպրոցականներին, եւ դա շարունակվում է ու պիտի շարունակվի, քանի որ այդ ամբողջ արատի հեղինակն ու տերերը նստած են կառավարությունում, հասկանալի է։